Ողջույն սիրելի եղբայրներ եւ քույրեր։ Խոսքերկնքից հաղորդաշարի մեջ շարունակում ենք ընթերցել Եսայ Մարգարեի գրքից։ 40-րդ գլխի 29-րդ համարը ասում է. «Նա է հոգնածին ուժ տվողը, նա ավելացնում է կարողություն ճանաչողի զորությունը»։ Միգուցե այսօր սիրելիս ինչ-ինչ պատճառներով թուրացել ես, տկարացել ես, ֆիզիկապես կամ հոգեորապես, լսիր, թե ով է կարող քեզ ուժ տալ։ Մեկը, որը երկնքում է բնակված, մեկը, որը ամենաբարձր գահի վրա է, բայց շատ մոտ է նրան, ով որ կոտրած սիրտ ունի, շատ մոտ է նրան, ով որ ընկել է, սայթաքել է, թուլացել է։ Նա է հոգնածին ուժ տվողը։ Եթե հոգնած ես, եկ Աստծո առաջ և բեր քո վիճակը։ Դեր Իսուս կասի. «Եկեք ինձի բոլոր հոգնած ու բեռնավորվածներ, և ես ձեզ հանգիստ պետք է տամ»։ Բերենք մեր վիճակը տիրոջ առաջ, և անպայման նրանից կատարյալ հանգստություն և խաղաղություն պիտի ստանանք։ Եվ վերցնելով մեր բեռը, մեր սրտերը և հոգիները, նա կլեցնի իր սուրբ և կատարյալ ուրախությունով։ Ամեն։